Նստել ենք աշխարհի ամենաարագ ատրակցիոնը, մեջքի վրա գցելու է։ Կանգնած ես ինքդ քո բոտերի վրա։ Բոտերս ջարդվա։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարոն, ուրեմն երկար սպասված վլոգը այսօր եկել ենք աշխարհի ամենաարագ ատրակցիոնները վերջապես։ Ողջույն բոլորին, կատարեցինք։ Բարև Իլենա։ Այո, վերջապես կատարեցինք ձեր խնդրանքը եւ մենք այսօր այստեղ ենք աշխարհի ամենաարագ ատրակցիոններն ենք նստելու հատուկ ձեզ համար։ Ուրեմն նստել ենք ամենաառաջին ատրակցիոնը, ո՞նց ես, Ռաֆ։ Լավ, գնացինք, նայ։ Այո։ Երեխայություն է, չէ։ Հիմա մի ռեյս էլ առավ գնալու։ Պատրաստ։ Արի ձեռնեն ես վերև անենք։ Գնաց։ Դե կարաս բաց ես է ընթացքում։ Այ լուրջ եմ ասում, հոպ, ընդամենը այսքան բա։ Լուրջ ես ասում։ Հա, ընթացքում կարաս բաց ես այսքան։ Լուրջ եմ ասում։ Արա ջոկում ես ընթացքում քոնը դնեի բաց էի քրի սաֆարի դռների մեջից։ Դա շտա թե չորթ պեբերի թակոյի նշար։ Հիմա եկել ենք մի հատ ատրակցիոն, որի ժամանակ ոչ թե նստած ես լինում, այլ ամբողջ ժամանակ կանգնած ես լինում քո ոտերի վրա։ Անցած անգամ որ եկել ենք այստեղ, ոտքերս նենց տպավորություն էր, որ հեսա ջարդվելու է, որովհետև իսկապես շատ դժվար է ոտքերի վրա պահել քեզ այդ արագության ընթացքում։ Ինչքան էլ քեզ կապեն ինչ որ բաներով, մեկա դու որ պատկերացնում ես ոտքերի վրա կանգնած ես այդ արագության ընթացքում, վախենալու է։ Գնցրեմ, այսպես կանգնած ենք, այս սրա հետ էի։ Գցումա։ Ոյ, որոշա, որո։ Լավ չեմ այդ։ Ադրիանան ինչ ստացա, ես ցավ ստացա կոնկրետ։ Մեջտեղի մասից որ ոտը այդ մեկը քաշի բոկի։ Պատկերացնու՞մ եք, այս սաղ ժամանակ քեզ գլխի վրա է վրցնում։ Այս կոմենկո մականում դու այս թաթերի վրա կանգնած ես։ Ահա որ արա։ Էսի հաջորդ անգամ չարժի նստել, հա։ Ոնց որ ոտը ես փոքվեր, արա, հա։ Իմտեսը։ Սաղ ժամանակ թաթերի վրա էից բաում, լուրջ եմ ասում։ Օրեր առաջ դուրս է եկել իմ նոր երգը, որը կոչվում է Աստղերից վերև։ Ես լինկ անպայման կթողնեմ նկարագրությունների բաժնում, գնում ենք բոլորով լսում ենք։ Աջակցեք ինձ, դրեք լայքեր եւ թողեք ձեր մեկնաբանությունները։ Լայքեցրեք այդ երգը։ Մուծում եք մի տարվա համար եւ ինչքան ուզում եք գալիս եք, ձեզ տալիս է sense միացի եւ ինչ ուզում եք, ոնց ուզում եք, անսահմանապահ կարողանում եք խմել։ Ժորժյան, գնում ենք մահանալ։ Ես ուզում եմ, որ իրենք ինձ տանեն այն կրապչիկների տեղը, որ TikTok-ը ինքցե, որ շուտ կրապչիկները ուս թելեֆոնից վերցնեն եւ մուտում եք հաջող։ Չա խոսում, ինչա խոսում։ Այժմ նստել ենք մի հատ ահավոր արագ ատրակցիոն, այսպես բարձրացնում եք ես վերև եւ վերևից այսպես շպրտում ան երկը։ Մենակ մեր ոտերն ա կապա։ Ձեռներ վերև բարձրացա։ Վերև բարձրացա ձեռները։ Գնաց, չելենջ են կարում, չի ճաշես, գնաց։ Կարա ես եմ։ Չի ճաշես, նայ։ Վերև ան ձեռներ, լավ է, Ռաֆ։ Մահանում ենք։ Ձեռները չի ճաս։ Ժողովուրդ ցաղը ձեռներ հետ վերև անեք, գիտեք ինչ кайֆ է։ Երեխայությունը։ Երեխայությունը։ Երեխայությունը։
լավ։ Նորի բախենալու է, արի մոր բաբշե բախենալու է։ Դու Ռեմբոն է։ Երեխայություն, մի հատ ենք նույնը նստել, գնաց ինքը հրցում է։ Հիմա եկել ենք մի հատ ատրակցիոն նստենք, որը աշխարհում ռեկորդ է գրանցել իր արագությամբ։ Միանգամից արագ սկսում է, դենց դանդաղ մաս չունի։ Կփորձեմ հնարավորինս լավ նկարեմ ձեզ համար, մնացեք ինձ հետ։ Ցավոք սրտի իրանք նկատեցին իմ ձեռքի GoPro-ն եւ չթողեցին որ ես նկարեմ։ Դեռևս ամենալավն էր որ նստել ենք, որովհետեւ մի անգամից է պոկվում ու ադրենալինի քանակը ավելի է բարձրանում այդ արագությունից։ Ես մի հատ եմ սա նստելու ձեր չկա։ Հիմա եկել ենք նստենք մի ատրակցիոն, որը կոչվում է Սուպերմեն։ Ասում են շատ արագ է, էլի ռեսկի ապոկվում։ Մի բան ասեմ մետավորտներին։ Ինքը այսօր ինձ խոսք է տվել, որ ես գնալու եմ ձուկիկներից ուտեմ ու եթե այսօր ինքին ձեզ չառ։ Ես ասի կտենանք։ Դու ասացիր կանեին։ Եկեք, մուտքը ասեք, որ кайֆա։ Տրամադրող մուտքա, ոնց որ սառույցներ լինի պատերի վրա։ Մի անգամ էլ ենք նստել ժողովուրդ թաքուն են նկարում, որ տենա նկարումը մի անգամից դուրս կհանեն։ Ամենաարագները ցավոք սրտի այսօր փակ էր, բայց ես հատուկ մի անգամ էլ կգամ, հենց առաջինը կնստեմ այդ ատրակցիոնները։ Ուրեմն անցել է ուղիղ 1 օր, քանի որ 3 ամենաարագ ատրակցիոնը փակ էր, մենք հատուկ այսօր եկել ենք, որպեսզի ասել ենք, որ այո, որպեսզի նստենք հենց վիդեոյի համար աշխարհի ամենաարագ ատրակցիոնը։ Ահավոր է լինելու, ես մի անգամ սա նստել եմ եւ հենց գացողություն երբեւե ոչ միտեղ չեմ ունեցել։ Ասենք հերթը լնա էլի խնդրում եմ։ Որըս արեմ լավ չեմ, սիրտս հենց այդ դուք դուսում այսա բացվելու է։ Լայս, քնիջ բարձրեն։ Այսա մեջքի վրա գցելու է։ Արա նայ ոնց է շարժվում։ Պանիկա է մոտ։ Այսա ինչ кайֆա։ Որըս արեմ։ Ինչ է։ Որիսում եք քիթու բենի վրա էսա կպնելու եմ։ Ոնց որ ինձ մոստից գցել։ Որըս արև էս ինչ է։ Լավ չեմ ժողովուրդ, էս ինչ է։ Սենս բան չկա։ Արա սիրտս լավ չի։ Էս ինչ հաճույք էր, բայց ասա։ Չափից դուս էր ժողովուրդ, սենց ասեմ։ Եթե կյանքում հայտնվեք Six Flags, կմտածեք 1000 անգամ սանստելուց առաջ, սա կոչվում է X2։ Սիրտս դմդմփում է մինչև հիմա։ Ուրեմն այժմ հերթ ենք կանգնես տեղի ամենաառաջին ու ամենահին ատրակցիոնի համար, ու շատ զարմանալու է, որ այս ատրակցիոնի հերթը ամենաերկարն է։ Ասենք հենց այստեղ
նայեք, ամեն ինչ հին է, ստեղ ինչ որ շատ кайֆ են սարքը։ Օրո, լուրջ ոնց որ կինոյի մեջ ենք էս պահ։ Օրա, ինձ ցուրտ է, ներնե վերնա։ Ես ցտում եմ, այսա փոխվում է դունգն ես մեջից։ Այս վիդեոյի դա հավաքում են 20000 լայք։ Ես հավատում եմ, որ դուք կարող եք դա անել։ Անպայման մեկնաբանությունների բաժնում դնում ենք պլյուս, եթե նայեցիք մինչև այստեղ։ Անպայման բաժանորդագրվում եք մեր Instagram-ներին, որը նշել եմ այստեղ։ Այնտեղ շատ հետաքրքիր անցում, նաև ավելի ակտիվ ենք այնտեղ։ Կտեսնեք, որ ես նաև շատ լավ ուտելիքներ եմ պատրաստում, ամենահամով բուրգերները։ Անպայման սեղմում ենք վիդեոյի ներքևում գտնվող կարմիր նշանի վրա։ Սեղմեք, որպեսզի այն դառնա մոխրագույն եւ դուք կլինեք իմ ալիքի բաժանորդ եւ այլևս բաց չեք թողնի հետագա նոր վիդեոները։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, լավ մնացեք, հանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։